Այսօր քաղաքապետարանը Կասկադի հատվածում 40-ից ավել հաստաբուն ծառ է կտրել, ինչը քաղաքացիների մոտ դժգոհություն է առաջացրել, ինչի պատճառով իրավիճակը փորձում էր վերահսկել և քաղաքացիների հարցերին պատասխանել կանանչապատման և շրջակա միջավայրի պահպանություն ՀՈԱԿ-ի տնօրեն Արմեն Բեգոյանը։ Բեգոյանի խոսքերով շուրջ 150 միլիոն դրամ է տրամադրվել ֆունկցիոնալ ծառերի ձեռքբերման համար։ Ինչ վերաբերում այնքան գումար է տրամադրել Երևանի քաղաքապետարանը, շուրջ 150 միլիոն տրամադրվել է, դա օպեկներ են Երևանի կանաչապատման համար, այդ հանկարծեք ֆունկցիոնալ ծառերի ձեռքբերման համար, եւ ասեմ, որ մոտ 2000 ծառ է ձեռքբերվելու, որոնց մի մասը մենք կտնկենք Եռաբլու զինվորական պանսիոնի հարող տարածքում, որտեղ 10 հեկտարի վրա նոր անտառ ենք դիմում, իսկ մի մասը կփոխարինենք Երևանի, ուրեմն Երևանի փողոցներում, ինչքան մեր տեխնիկական և մարդկային ռեսուրսները ցույց կտան մեզ դա անել այս սեզոնը։ Քանի ծառ է փորվել հանվել այս պահին այստեղ, եթե չեմ սխալվում, և որ ընդհանուր 2 մայթերով Մոսկովյանի այս հատվածը 40 ծառ է, որից 6-ը բնաբաժակներում կտրված են եղել, դա էլ հեռացում, 5 կոչվել, չեմ կարող ասել, մի գուցե ժամանակին ինչ-որ համատապալման կամ ինչ-որ բանի հետևանքով մնացածը մեր կողմից հեռացում ենք, խնդրեմ ուղղակի ձեզ, նկարեք ծառերը ձեր հետևում, ձեր առջևում, որպեսզի մեր քաղաքացիներին տեսանելի լինի, որ ծառերը չունեն սաղար, ծառերը կենսունակ չեն, այդ պատճառով են փոխարինվում։ Հարգելի քաղաքացիներ, մեզ ավելի հեշտ կլինի այդ ծառերը տնկել ուրակներում, անտառներում, բայց այս դժվարությունները կրելով, երբ պետք է ծառը հեռացնել, երբ պետք է ջուր քաշել, հիմա ջուրել են քաշում, որովքան համակարգ է։ Երբ է ավարտում այս ամբողջ գործողությունը։ Երբ պետք է օրել հանել, երբ պետք է նույնիսկ հողախառնուրդ բերել, հողը փոխել, այսքան գործողությունները արվում, մեզ շատ ավելի հեշտ կմեր դա տնկել ուրակներ։ Հավելենք, որ ամբողջ քաղաքում լինելու է ծառահատում և նոր ծառերի տեղադրում։ Քաղաքապետարանը նախապես պատրաստվել էր այս գործընթացին և հաստաբուն ծառերի վրա ամրացրել ահռելի տեղեկատվական թերթիկներ, որոնց վրա ընդամենը գրված է, որ համաձայն մասնագիտական եզրակացության ծառերը ենթակա են հատման, փոխարինման։